այ հարցը շնորհակալ եմ, ով կարող է գաղափարի մարդը։ Ես բոլորի ղեկավարությունը կընդունեմ։ Միայն տեսնեմ, որ այս մարդը այրվում է գաղափարով։ Բավականին հաջողակ մարդ եք, ըստ իս։ Ձեր առաջին հաջողության մասին կպատմեք։ Առաջարկ հաջողակներին տանել չեմ կարողանում։ Ատում եմ նրանց։ Ինչեվ շտապոգրություն գալը, ես 14 տարեկան երեխա եմ, տղա, նայում եմ մամայիս ոտքերը, ինչև դի փոշոտ բժիշկները կան ջուր տակացրի, ես մորս ոտքերը լվացի, այդ պահին ես դարձա տղամարդ։ Կամեք վտանգավոր է։ Այդ հեքիաթները մի պատմեմ, ես շատ լավ դիտեմ։ Հաղորդման գործընկերներն են Օպտիմում ստոմատոլոգիական կլինիկա, փորձառու և բազմաթիվ վերապատրաստումներ անցած մասնագետներ, հագեցած է ժամանակակից տեխնիկայով։ Օպտիմում, ձեր գեղեցիկ ժպիտը մեր նպատակն է։ Արբաթ Կահույքի խնուցրահը շնորհավորում է Ամանորի և Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ և սահմանել է ամենամատչելի գները իր ողջ տեսականու համար։ Արբաթ Կահույքի խնուցրահ, ՀՀ Տիգրան Մեծի 81, Հանրախանութի հարևանությամբ։